Արցախյան 44-օրյա պատերազմից հետո Աշխեն Առաքելյանն իր առավոտները սկսում է այստեղից՝ Սյունիքի Կոռնիձոր գյուղի խաղարապարակի մի հատվածում կառուցված հուշախփյուրից։ Մոր ջանքերով այն կառուցվել է ի հիշատակ որդու, պատերազմում զոհված սպա Անդրանիկ Աղաջանյանի։ Երբ ասում էի Անդրեի հայոց լեզու սովորի կամ պատմություն սովորի կամ ես մեկը որ գծով ես գնալ, ասեմ, մամա, ես վայենի եմ դառնալու, ինձ ինչ պետք է ես սովորում եմ, ես վայենի եմ դառնալու։ Անդրանիկը զոհվել է Ջեբրայելի և Հադրութի միջակայքում գտնվող դիրքերից մեկում։ Նա 29 տարեկան էր, ունի 2 դուստր, 4 և 8 տարեկան։ Նշեցինք մեր տանը, իրանց մի անորը 12-ին սեպտեմբերի ճանապարհեցինք Հավիթյան։ Ինքը անպարտելի էր, մենք չէինք հավատում, որ ինքը կարող է զոհվի, որովհետև ինքներ այդ Ջաբրայելի ամբողջ դիրքերը, ամբողջ խրամատները լրիվ ինքնակառուցել 8 տարի խրամատի մեջ։ Հիմա 8 տարեկան է մեզ թոռս, Միլիս, փոքրն էլ 4 տարեկան։ Նվիրված ծնող, նվիրված, ոնց ձեր երեխաներին սիրում։ Պապային կարոտում։ Փոքրը շատ է կարոտում, բայց մեծը խելը հասա, մեծը գիտի արդեն ինչ է կատարվել, իսկ փոքրը ամեն օր նկարը խտում է, պարկում, ասում է, ես գրկում եմ, որ պապա շուտ կա։ Վերջին անգամ որդու հետ տիկին Աշխենը խոսել է հոկտեմբերի 5-ին։ Անդրանիկը նրան հորդորել է ավագ դստերն ուղարկել դպրոց, քանի որ կարծում էր, թե պատերազմը երկար է տևելու։ Անդրանիկը զոհվել է հոկտեմբերի 6-ին, այդ օրը դիրքերից մեկից կապ են տվել ու օգնություն խնդրել։ Անդրանիկն է որոշել գնալ ու զինվորներին հանել հրետակոծության տակից։ Մեկ էլ ամբողջ օրը հեռուստատես չուն միացրած Արծրուն Հովանիսյանին եկել, ասում, բալաս լավ են, ասում, ասում են, հաղթելու են, մամա, հաղթել չկա, այս պատե, սա պատերազմը չի, սա հաղթելու պատերազմը չի, մենք չենք կռվում, մամա, ասում, բա ինչ եք անում, ասում, մամա, իրանք մեր տեղերը կարծես թե գիտեն, անդադ ինչքան տեղներս փոխմենք, իրանք գալիս են մեզ վրա օդից թափում, լրիվ զոհված թափված են, չենք կարողանում իմանալ, տղաս տեղից որ արդեն կապ են տալիս, որ լրիվ վիրավորներ են, ինչ են, օգնություն են ուզում, ոչ մեկը չի գնում, ինքը վերակենում ավտոն, վերցուն, որ գնա այդ վիրավորները տեղից հանի, հենց գնում է, թուրքերը նկատում են այդ շարժը, մեքենայի շարժը նկատում են, տղաս գնում է խրամատ մտնում, որ վիրավորները հանի, տեղ նորից կցրում են, արկեն կցրում, արկը կցում են, ինքը ոտքից վիրավորում, ոտքից աղորտան կտրում, ասկոլկան տամա ոտքը վիրավորում, արնակամա լինում, երբ ուզում են իրան հանեն, այդ սալդատները, որ գնացել են իրան հանեն, ինք ասում է, ինչ եկեք է, բոլորդ փախեք, ինձ արդեն հույս չկա, այդ իրան այդ տղերքը ով փրկվել է, նրանք են պատմում, կյանքը հետ էր, իմ բալ այս 29 տարվա կյանքն էր, նվիրված հայրենիքին, նվիրված, ես չէի պատկերացնում, որ մարդ կարող է այդքան հայրենիքին նվիրված լինի, ինքը շատ շանսեր ուներ, մնացածների նման փախչեր։ Անդրանիկը ցանկանում էր երեխաներին կրթված տեսնել, որոշել էր վերանորոգել Կոռնիձորի հայրական տունն ու ապրել այնտեղ։ Նրա փոքր աղջիկն ամեն նոր հագուստ փորձելիս կանգնում է զոհված սպայի լուսանկարի դիմաց, որ հայրը տեսնի, թե ինչքան է մեծացել և շուտ տուն վերադառնա։